Երդու ծն վեստրաս Այս անիցյալ պատերազմն արդեն ավարտված կլինի Հարինիքիդ ամեն թիզի համար կյանք տված զինվորներից յուրաքանչյուրի անունը գիտես արդեն լսել ես Ու ամեն անվան հետ թափած արցունքը զգացել ես Դու էլ քարացած սպասել ես մինչև անվերջանալի թվացող ցուցակն ավարտվի Նրանք քո հերոսներն են, տղաս։ Նրանք այրուզասիրտ այն քաջերն են, ովքեր անմահացան, որ դու հայրենիք ունենաս։ Որ հայրենիքիդ ամեն թիզ էլ ավելի սիրես, ու իմանաս, որ չկա գետ մի սանտիմետր հող, որ անուն չունենա։ Քո հողի անունն է Ադամ, Վարդան, Ավո, Ալբերտ, Ռոբերտ, Արամ, Ամեն մեկը չորացած արցունք է մեր աչքերում ու կարոտ, որ անուն ունի։ Երբ դու ծնվես տղաս, այս անտեր պատերազմ ավարտված կլինի, այն սիրտ մաշող հիշողություն կլինի, մխկտացող վեր կլինի, բայց կլինի նաև հպարտություն։ Լույս դարձած արծիվների թողած ժառանգությունը հայրենիքն է, քո հայրենիքը, քո նման նոր լույս աշխարհ եկող մանուկների հայրենիքը, որովհետև նրանք զոհվեցին, որ դու հայրենիք ունենաս, ու դու հայրենիք կունենաս, տղաս,